Կենտրոնի առավոտը շարունակում է իր աշխատանքը ուղի եթերում, նոյեմբերի 27-ին Գաբրիել Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնում տեղի ունեցավ Հանուն Հայի և Հայաստանի խորագիրը կրող մենահամերգը։ Ովքեր էին ներկայացնում համերգը, տարվա ընթացքում ինչպիսի հաջողություններ են գրանցել միջազգային մրցույթներում և փառատոններում, առաջին մրցանակների և գրամպրի տեսքով մրցանակի մասին կխոսենք մեր հյուրերի հետ։ Այո, ես սիրով մեր հյուրերին ներկայացնեմ Ազդ Պարային ստուդիայի գեղարվեստական ղեկավար Զավեն Խաչատրյան, գլխավոր Պարուսույց Գեղեցիկ Խաչատրյան, փորձավարներ Կարինե Դեմիրճյան, Սուրեն Արամյան։ Բարեձձ, շնորհակալենք, որ մեր հյուրն եք։ Դե պատմեք, ինչ մենահամերգի մասին է խոսքը, ինչպես անցավ։ Ой, մենա համերգը բնականաբար անցավ շատ լավ։ Լեբլեցուն դահլիճում ամենակարևորը այսօր դա հանդիսատես ունենալը իմ կարծիքով բոլոր կատարողների բեմադրիչների համար։ Մեր ամբողջ ստուդիաները մասնակցում 9 պարային համույթներով, թվով մոտ 170 աշակերտ։ Խորագիրը հենց այնպես ընտրված չէր, Հանուն Հայի ու Հայաստանի։ Մենք համարման տես վերջի շրջանում ապրում ենք շատ ծանր իրավիճակում, թե մեր մշակութային ծանր ստեղծագործությունների հետ կապված, այսքան ստեղծագործողների հետ կապված շատ բարդ է այս պահին, բայց փորձեցինք ինչքան հնարավոր է լավ ստանալ և պահպանել հայն ու հայկականի հիմնական վիճակի, ինչ որ կապված է մեր պարարվեստի հետ։ Հրաշալի է։ Խոսեցի նաև մրցանակների մասին, գրամպրիի տեսքով մրցանակի մասին, ինչպես եք ստացել, որտեղ եք ստացել, եվ ինչ մրցանակների մասին առասպետ։ Հա, այդ 2023 թվականը շատ ունեցանք շրջագայություններ, մասնակցեցինք եվրոպական 7 երկրում տեղ ունեցող միջազգային փառատոններին և վերջում Ֆրանսիայի մայրաքաղաք Փարիզում արժանացան գրամպրի հատուկ մրցանակին, ունեցանք Բուլղարիայում միջազգային փառատոն և այնտեղ երկու անվանակարգով էր գնահատվում, առաջին անվանակարգը կատարողականությունը, որը որ ստացանք առաջի հորիզոնական, և երկրորդ անվանակարգը բեմադրությունը, գրավեցինք արդեն գրամպրի հատուկ մրցանակ։ Ֆրանսիայի մասին մեր ընկեր Կարինեն, ինքս Սուրենը այնտեղ են եղել։ Խնդրեմ, ասեք։ Ունեցել ենք 22 օր հիշարժան պահեր։ Ամենատպավորիչը եղել է հենց ելույթը, քանի որ Հայաստանից ընտրված միակ խումբը մենք ենք եղել, Ազդ Պարային անսամբլը, և մեզ համար մեծ պատիվ էր ներկայացնել այնտեղ հայկական մշակույթը, հայկական արվեստը։ Այնտեղ գտնվող երկրները ոչ ոք չէր պատկերացնում, թե ինչի մասին է խոսքը, սակայն ելույթից հետո բոլորը հիացած էին, մեզ համար շատ կարևոր էր նաև իրենց հիացմունքը, իրենց ոգևորող խոսքերը, անգամ խմբեր կային, որ ասում էին, մենք եկել ենք մեր խմբի համար, սակայն պարզվեց, որ եկել ենք հենց ձեր խմբի համար, բոլորը շատ գոհ էին և ստացանք իհարկե հատուկ մրցանակ Grand Prix-ին, որի համար իհարկե շատ ուրախ ենք։ Եվ դե հելո ուրախ չլի Grand Prix-ին ստանալու։ Այս Grand Prix-ները բերում տալիս են։ Արդեն դուրս չի գալիս Grand Prix-ը։ Ֆրանսիայում, այդպես բան։ Փարիզում հավոր պարտավորեսնող են ներկայացնել մեր երկիրը, մեր մշակույթը, մեր տարազը, երաժշտությունը, պարարվեստը, և ինչքան որ պարտավորեսնող է, այնքան լարվածությունը մեծանում է։ Դե բնականաբար։ Ինձ շատ հետաքրքիր է, ինչ ստեղծագործությամբ եք ելույթ ունեցել, հայկական ազգային պարն եք ներկայացրել և ինչ լուծումներ եք տվել, որովհետև այո, ազգայինը մեր եթե ճիշտ բնությանը մոտիկ ազգայինն են ներկայացում, հնարավոր չէ չուզի, թեկուզ եւ օտարին։ Ես դա բազում անգամ հասկացել եմ սեփական մաշկի վրա, որ եթե այն մեր ճիշտն է, իսկականն է, հայկականն է, միանշանակ ուզում են։ Ֆրանսիայում Փարիզում տեղ ունեցավ գալահամերգը։ Գալահամերգի ժամանակ ամեն պետություն, 12 պետություն էինք հասել գալահամերգին, այսպես ասած, ամեն պետության տրված էր հնարավորություն ընդամենը 10 րոպե ներկայացնելու իրենց ընդհանուր պարարվեստը, և դա բնականաբար շատ քիչ ժամանակ է։ Ընտրել ենք երկու ստեղծագործություն, առաջինը Վասպուրական պարի շարան, երկրորդը Սասունցիներ։ Վասպուրական պարի շարանի մեջ ներկայացված էր 3 պար՝ Բասո, Փայլանջո և Հարսխանը, և Սասունցիների մեջ արդեն մեր Յարխուշտա և Քոչարի տարբերակով ենք ներկայանում, այսինքն մեր ավանդական հայկական պարարվեստով նոր գրված և ստեղծագործված նոր գործիքավորված երաժշտություններով և նոր տարազներով։ Նոր տարազներով, ինչպես է ընտրվում տարազները, այդ պատմությունը խորապես ուսումնասիրվում է, որ հանկարծ խնդիրներ չառաջանան, այսինքն չխառնեն, քանի որ տարազները շատ են։ Իհարկե, տարազները դաժանվում են երկու մասի՝ արևելահայության և արևմտահայության։ Քանի որ մենք ներկայանում ենք արևմտահայության պարարվեստով,
Բայց ամեն մի բնակավայր իր տարածքն է, չէ՞ ունեցել։ Բնականաբար ամեն բնակավայրը մենք ներկայացել ենք հենց վասպուրականի տարածով, ընտրված էսքիզով եւ նոր կառված տարածով։ Էսքիզները ընտրում ենք մենք, մեր բեմադրություններին համապատասխան, մեր բեմադրություններին համահունչ։ Ուղղակի մենք Հայաստանում ու այսպես ասեմ, կա այդ խնդիրը։ Տարած ամեն բեմադրության հետ պետք է համապատասխան տարած լինի։ Այսօր ունենք բեմադրություններ, որոնք որ չեն կարողանում բեմ տանել տարածի խնդրի պատճառով, բայց փառք Աստծո, մենք մեր ծնողների, մեր ուժերի շնորհիվ քիչ-քիչ ձեռք ենք բերում ընդհանուր խաղացանկի համապատասխան տարածները, որպեսզի բոլորը գնան բեմ։ Հիանալի է։ Մենա համերգի մասին հա վերադառնանք, մի քիչ խոսենք։ Միանշանակ, եթե 170 սաները բեմում են եղել, բոլորը դուրս են բարձրացել բեմ։ Հիանալի է։ Ուրեմն հնարավոր չէ, որ խնդիրներ փոքրիկ այսպես խոչընդոտներ առաջացած չլինեն։ Մի քիչ պատմեք, ինչ խնդիրներ են բախվել, բարդություններ, ինչ լուծումներ են տրվել, որովհետև գիտենք բոլորս այն մարդիկ, ովքեր բեմ են բարձրանում, որ ֆոս մաժորային իրավիճակները անխուսափելի են։ Ունեինք նորայք նոր բացված խումբ հրազդանում, երկու խումբ ունեինք, մեծերը շատ լավ ելույթ ունեցան, նույնպես փոքրերը, բայց լինում էին դեպքեր, որ փոքրիկ կիքսեր էին լինում բարի ժամանակ, բայց մենք ուշադրություն չենք դարձնում, քանի որ նրանք նոր էին։ Իսկ մնացած պարային խմբերը շատ լավ ելույթ ունեցան, հանդիսատեսի կարծիքով շատ լավ էր ամեն ինչ։ Քանի որ մրցանակներ եք տարել, նաև Grand Prix-ի եք արժանացել, ուզում եմ հասկանամ, սա ինչ նոր հնարավորություններ, ինչ նոր դռներ է բացել ձեզ համար, նոր հրավերներ, էլի տարբեր երկրներ, տարբեր փառատոների, մրցույթների մասնակցել։ Խնդրեմ, դուք չեք խոսել, ասեք։ Դե այդ մրցանակները Չարենցավանում, Չարենցավանի խումբը լիքը դռներ բացեց մեր առջև, Վրաստան, Բուլղարիա, տարբեր տեղեր սկսեցին մեզ ճանաչել։ Նոր հրավերներ եղել են։ Այո։ Այո, նոր հրավեր եղել են Իսպանիա, Բարսելոնա քաղաք, այդքանը։ Հերիքա, հերիքա։ Հա, Grand Prix-ը ստացան Իսպանիայից, Բարսելոնայից են ճանաչել։ Շատ բան հիմա չենք ներկայացնում, այսպես ասեմ, հա, ես ինքս անսամբլում կամ ստուդիայում չեմ ներկայացնում, որովհետև ես որ ունեմ հատուկ սկզբունքներ, երբ որ արդեն պեչատվեց, եկավ հրավերը, մեր գրպանումը արդեն լավ է։ Հրավերներ շատ ունենք, այս պահին թե եվրոպական մի շարք պետություններից, թե լատին ամերիկյան պետություններից, թե ասիական, հիմա մենք այս պահին ես ինքս արդեն քննարկում եմ, թե որ շրջակայությունն ենք մենք մեկնելու ու արդեն բնականաբար սկսելու ենք պատրաստվել դրան։ Այսինքն նաև դուք եք որոշում, ընտրության առաջ եք կանգնած, հնարավոր չի բոլոր հրավերները ընդունել, որովհետև դա ժամանակային առումով հնարավոր չի, ժամանակային եւ մի քիչ ֆինանսապես։ Եվ բացի ֆինանսը, կան հրավերների մեջ կան փառատոներ կամ միջոցառումներ, որ երազանքի պես մի բան է տվյալ փառատոնին մասնակից լինելը արդեն։ Ձեր Օսկարը ո՞րն է։ Այսպես ասեմ, ես անկեղծ մի քանի տարի աշխատում ենք մենք բոլորս Փարիզի վրա։ Ես աշխատում էի ներքին իմ տեխնիկական մասերով հրավերներին եւ այլն եւ այլն, եւ ես ամեն ինչին հասնել բնականաբար բարդ իր ճանապարհը ունի։ Այս պայմանությամբ չեմ կարծում, որ այնպեսի ինչ-որ բան կա, որ երազում ենք այդտեղ, հա, բնականաբար ամեն ինձ համար պահիսկայի մասնակցելը դա նպատակա։ Ուտկապ չեն դա որտեղ այն չէ, թե կուզ մենք գնում ենք օրինակ համահայկական փառատոների, օրինակ մասնակցում ենք Գյումրի քաղաքում, դա արդեն վсё, ինքը դա էլ է երազանք։ Ամեն փառատոն, ամեն մրցույթ, ամեն շրջակայություն ինքը մի նոր պատմություն է։ Եվ այդ պատմությունը բոլորս են գրում մեր համար, մեր պետության համար, մեր ազգի համար, մեր պարարվեստի համար։ Եվ հիմա այս պատմությունը գրելով մենք հասնում ենք 10-ամյակի, որը որ լինելու է 2025 թվականի հունիսին օպերային թատրոնում։ Հիմա ամբողջ ներուժը դրված է այդ գործի մեջ, ամբողջ մեր աշխարհայացքը գնում է դեպի 10-ամյակ, որտեղ մենք թերթում ենք մեր պատմությունը, 8 տարի մենք գործունեություն ունենք եւ 8 տարվա մեջ մենք արդեն 6-ամյա համերգ ենք ունեցել, որից 4-ը Սունդուկյան թատրոնում, 2 տարի չենք ունեցել մենահամերգ 2020-2021 թվականին կորոնավիրուսի եւ պատերազմի հետ պատերազմի շրջանի համար։ Եւ թերթում ենք դեպի 10-ամյակ, եւ այս 10-ամյակին մենք այնքան ներկայացնելու նյութ ունենք, եթե մենք այստեղ լինենք մեր մրցանակներով տաղավարը Հերիք Չերանել, եթե մենք այստեղ լինենք մեր, չգիտեմ, երկու ժամ խոսենք, չենք ուզում ինչ-որ բաներ ասել, բայց այո, մենք ունենք անցած ճանապարհ եւ այդ ճանապարհը փառք Աստծո ստացվել է, եւ այդ ճանապարհը փառք Աստծո ունի իր կենսագրությունը դրական եւ պատմության աճերում հայոց պարարվեստի գրված աստպարային ասամբլը։
Շատ բարի, ինձ հետաքրքիր է ազդ պարային ստուդիան, քանի մասնաճյուղ ունի, որ քաղաքներում են դրանք, եւ արդյոք մենք Հայաստանում են, թե Հայաստանի սահմանից դուրս, եւ ինչ տարիքային եւ ինչ տարիքի ուսանողներ եք ընդունում ձեր ստուդիա։ Ընդունելությունը սկսում է 4 տարեկանից։ Դա 4 տարեկան մենք մտնայում ենք նոր ենք ընդունում, որտեղ պարարվեստը ունի։ Մտնում ենք հաստատ 4 տարեկան։ Չէ, իր ընդհանուր մկանային զարգացվածությունը, ռեֆլեկտորը, տեսողական լսողության ամեն ինչը շատ մեծ կապ ունի եւ մենք հիմնական ընդունելություն 5 տարեկանից ենք դրել, որպեսզի զարգացած լինի ոսկրամականային համակարգը, տեսողական լսողական ռեֆլեկտորը, որտեղ երբ որ դրանից ցածրալինում փոքրալինում երեխան եւ զարգացած չի ոսկրամականային համակարգը եւ մենք իրենց վրա արդեն ուժ ենք գործադրում, արդեն խախտում ենք իրենց ընդհանուր համակարգը, որը որ պետք է հետագայում զարգանա։ Եվ այսպես ունենք 4 մասնաճյուղ, ասենք։ Ոսենք ունենք Հարենցավան քաղաքում 3 խումբ, տարիքային 3 խումբ, Բժնի գյուղում, համայնքում, Սոլակ համայնքում եւ Հրազդան համայնքում։ Ամեն համայնքներում եւ քաղաքներում ունենք 2-3 խմբեր։ Տարբեր տարիքային։ Այսինքն հիմնականում այդ կողմի վրա եք։ Հա։ Կոտայքի մարզ։ Կոտայքի մարզը Պարով մարզ է փաստորեն։ Այո։ Այո, Պարում է Կոտայքը։ Հա, Պարարվեստը Կոտայքի մարզում լայնա լավ զարգացած է եւ իշքան հնարավոր է մենք էլ մեր ուժերի, մեր ուսերի վրա կրելով տանում ենք հայոց Պարարվեստը։ Իհարկե նպատակ ունենք դեռ զարգանալու, նոր մասնաճյուղեր բացելու, առաջում Հայաստանի Հանրապետությունում չենք ուզում մենք իհարկե Հայաստանից լքել բնականաբար, որտեղ այստեղ մենք կպած ենք մեր հողին եւ չենք ուզում փոխվենք։ Եվ հենց կներեք, որ ընդհատում եմ, իսկ ինչ տեսակի պարեր են դասավանդվում, այսինքն միայն հայկական պարերի մասին է խոսքը, թե ոճերը տարբեր են, ըստ ցանկության է, այսինքն կարող է երեխան ընդունվել այս խումբ կամ այն խումբ։ Դասավանդվում է դասական պար, հայկական ժողովրդական պար եւ այլ ազգերին բնորոշող պարեր։ Լատինով եք դասավանդում։ Դեռ լատինով չէ։ Այլ ազգերից ուղղակի Դավիթը լատինոն գիտի մի դրա համար էլ է, լատինով եք պարապում։ Բայց բառը պարել է, չէ, բառը մենք գիտենք։ Լատինոն ինքը գիտի, որ պարի հետ կապ ունի, դրա համար է դարձել։ Ես պատկերացնում եմ մեր բարոսույցները ինչ մեծ էներգիա են դնում պատանին, հատկապես փոքրիկները, եթե 4 տարեկանում համար խումբ ունեք, պատկերացնում ինչ մեծ էներգիա է եւ տալիս եւ վերցնում պարուսույցը, որովհետեւ միանշանակ քրերի հետ աշխատել է իհարկե, որովհետեւ իրանք ավելի շատ կենտրոնացած են իրենց խաղերի վրա, դուրսն են ուզում անդադ գնան, ժամն են հաշվում, թե երբ ավարտվելու շատ անգամ։ Դե դրա համար, հա, համել մենք բեմադրությունն ընտրում ենք բնականաբար ըստ տարիքին համապատասխան, այսինքն 4-ից 6 տարեկաների խումբ իրեն բնորոշող բեմադրությամբ, որ իրենք ոնց որ դա ապարելով իրենց այդ խաղային մասը են ապահովում, հա, որ երեխան չձանձրանա, չհոգնի։ Ինձ համար, ես անընդհատ ասում եմ, մենա համեր տալը դա իմ կյանքից 5 տարի տանելն է, բայց երբ որ ես փակում եմ կուլիսները եւ ստացված համեր գալնում պլյուս 7 գալիս է։ Այսինքն ամեն մեն համը 2 տարի ավել ասում եմ։ Քանի որ ժամանակը սուղա, վերջին հարցը ես տամ, որոշակի պետական աջակցություն, այստեղ խոսքը բերի ֆինանսականի մասին, չի ունենում եք, քանի որ բազմաթիվ շրջագայություններ եք ունենում եւ վերջիվերջո պետություն եք ներկայացնում, որոշակի պետական աջակցություն կա, թե լրիվ ձեր ուժերով եք անում։ Ես ուզում եի ասել, որ Ֆրանսիայի պայսկայի ժամանակ մենք Մարսպետրանից եւ Չարենցավանի համայնքապետարանից ունեցանք մի փոքր աջակցություն, որը որ բնականաբար այդ պահին մեզ շատ էր պետք։ Աջակցությունները եղել են այդ մի քանիսը այս 8 տարիների ընթացքում, որի համար ես շատ շնորհակալ եմ իհարկե, բայց ամեն ինչը արել ենք մենք մեր ուժերի սահմաններում։ Իսկ հովանավորներ չունեք։ Այս պահին ոչ, իհարկե քննարկում ենք։ Շատ կուզենք հովանավորներ, որտեվ հա մենք բազմիցս ունենում ենք շատ-շատ շրջագայություններ, որտեղ իրապես պետք է ներկայացնել հայն ու Հայաստանը շատ բարձր մակարդակով եւ ցավոք սրտի ֆինանսի պատճառով մենք չենք մեկնում։ Եվ տարվա ընթացքում իհարկե մենք այս տարի տարբեր խմբերով եղել ենք շատ շրջագայությունների մեջ, բայց տարվա ընթացքում մենք ունենում ենք շատ շրջագայություններ, որտեղ որ ընտրում ենք մեկը կամ երկուսը մեկ խմբի կտրվածքով։ Եվ չեն կարողանում ընտրել 5-ը, որովհետև ֆինանսապես չեն երիկում։ Եվ մենա համերգի հետ կապված ես իհարկե ուզում եմ իմ խորհրդի շնորհակալություն հայտնել իմ բարոսիստերին, իմ ծնողներին, իմ սաներին, կողքից Ռուբեն Սասունցին, Սարգիս Նաջարյան հաղորդավար, բոլորից շատ շնորհակալ եմ, որովհետև ամեն մեկ իր գույն ու փայլը տվեց այդ համերգին։
Հիանալի է ստեղծագործողի արտիստի համար, երբ որ գալիս է մի կետ, երբ որ դու հասկանում ես, որ բեմում են քո սաները, քո ստուդիան է բեմում, հատկապես քո դպրոցի շարունակությունն է բեմում, ես ձեզ մաղթում եմ, որ ձեր դպրոցը 10-20-30 տարիներին նվիրված եւ այդպես շարունակ մենա ամերգներ ունենա եւ դուք մեր երկիրը դրսում այսպես լիքը ասենք գրամպիներ բերեք, որ գրամպի 200 ասենք Բարսելոնայից Դավիդեն ասենք, հա դե Բարսելոնա։ Հա Դավիդյան, մենք ենք այսպես ասում, որտեւ բայց այստեղի հիմքում այնքան քարտենք կա, այնքան պատմություն կա, այնքան տանջանք կա, քչերը գիտեն մենք մեր կուլիստորում ինչի ինչերի մեջով ենք անցնում։ Մեր լարվածությունը պատասխանությունը կյանք դրած է, որովհետև պարարվեստը դա միակ բանն է, որ դուրս է միակ բանը չի, բայց այն բաներից մեկն է, որ դուրս է գալիս ու ներկայացնում է քեզ քո սանը։ Դա կլինի 4 տարեկան թե 24 տարեկան, կապ չունի, ինքը խոսելու է քեզնից այդ պահին, այդ բեմով, խոսելու է քո աշխատանքից, խոսելու է քո բեմադրությունից ու հեշտ չեն արվում մեր բեմադրությունները։ Եթե լսում են գերացումը դրատակ շարժումներ են կամ դա չեղավ բեմադրություն, աշխատում են գիշերները, ամբողջ գիշեր։ Մենք նաֆրասմն ինչպես է սկսում պարողի առավոտը շատ վատ։ Երևի զգացվում է ցայնիցս նաև։ Ոնց որ սկսվում է հաղորդավարը եւ դերասանի առավոտը։ Շատ ստեղծագործում են գիշերները։ Ավելի բարդ է ունենալ բեմադրություն, երբ որ չկա դեռ երաժշտությունը։ Մենք բեմադրում ենք, մենք մտածում ենք ինչ ենք ուզում բեմադրել եւ նոր գործիքավորում ենք երաժշտությունը։ Միանշանակ ցանկացած ստեղծագործական աշխատանք հեշտ չէ եւ պետք է թե էմոցիա, թե ֆիզիկական պատրաստվածություն, թե ցանկություն, պրոցեսը իհարկե արտիստի համար հիանալի է եւ վերջում գրամպրի ստանալը դրա համար շատ մեծ պատասխանատվություն է եւ իհարկե մեզ համար է շատ մեծ հպարտություն, որ դուք այսպես գնում եք, ներկայացնում եք ու բոլոր ծանոթանում են մեր մշակույթի հետ, ես պատահական չտվեցի այդ հարցը։ Ձեզ, քանի որ մեր ժամանակը մի փոքր, այո, ցավոք, սուղ է, ձեզ մաղթում ենք հաջողություն նոր-նոր մեծ հաղթանակներ մեր երկիրը, այսպես բոլորին հասանելի մեր մշակույթը դարձնեք։ Բարացրեք բոլորին։ Բարացրեք, այո, մեր հայկական քոչարի։ Շնորհակալ ենք, որ մեր հյուրն էիք։ Շնորհակալ ենք։ Հուսով եմ մոտ ապագայում այնպիսի հետաքրքիր իրադարձություններ կզարգանան, որ եւս մեկ անգամ ձեզ կհյուրենք, շնորհակալ ենք, որ մեր հյուրն էիք։